Բարև ձեզ։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք պետական ռուսական դրամատիկական թատրոնի տնօրեն Տիկին Մարիաննա Մխիթարյանին։ Բարև ձեզ, Տիկին Մարիաննա, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար և շնորհավորում ենք այսօր ժամեր առաջ, այսպես ասած, փաստաթղթային հաստատվեց ձեր որպես տնօրեն, տնօրենի պաշտոնում, հա, այո, լուրը։ Նախ ուզում էի հասկանալ գրեթե 1 տարի, այսպես ասած, դեգերումներից հետո ի վերջո ռուսական դրամատիկական թատրոնն ունի ոչ թե տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, այլ տնօրեն, որովհետև 1 տարի այդ ամբողջ տեղեր ունենում, հա, այսպես ասած, մեկը մյուսին հաջորդում էին որպես տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարներ։ Այնպես որ շնորհավորում եմ ձեզ և այդ մասին նախ ինչ կասեք։ Դե ես ժամեր առաջ, ոնց որ դուք նշեցիք, շնորհակալություն հայտնեցի ողջ կոլեկտիվից այս 6 ամսվա համար իրենց ջերմության, իրենց հասկացողության, իրենց հարգանքի, ինչու՞ չէ։ Ես կարծում եմ, որ դա շատ, իրոք շատ բարդ աշխատանք է և ես հույս ունեմ Աստված առաջ, որ ես կկարողանամ այդ ծանր, հետաքրքիր և շատ գրավիչ աշխատանքի տակից դուրս գալ։ Տիկին Մարիաննա, դեկտեմբերի 26-ին էր նշանակված ընտրությունը, մի քանի թեկնածուներ կային, այդ թվում նաև Յուրի Գիտխանյանն էր, որը վերջերս հարցազրույցների ժամանակ շեշտել է, որ չի վերադառնա թատրոն որպես դերասան։ Իր հետ խոսել եք, մեզ հետ հարցազրույցում էլ նախկինում, երբ որ տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար էր, նա ասում էր, որ մեզ ծրագրեր ունեմ։ Խոսել եք իր հետ, գուցե հրավիրեք կամ որևէ զրույց ունեցել եք։ Գիտեք ինչ, Յուրայի ընտանիքը, թե Յուրան, թե իր գեղեցկուհի Անուշը, ինձ համար, ես կարող եմ ասել, ընկերներ են, ես դա լոկ խոսքեր չեն և ես իսկապես կուզենամ, որ թատրոնը դա կոլեկտիվ աշխատանք է, անկասկած և բնականաբար ես շատ երջանիկ կլինեմ, եթե պարոն Գիտխանյանը, իմ շատ սիրելի Յուրան, վերադառնա թատրոն։ Դե հիմա միգուցե դրա համար ինչ-որ ժամանակ է պետք, բոլորս էմոցիոնալ ենք, Յուրան նույնպես շատ էմոցիոնալ և անձնավորությունը և փայլուն դերասան է և հետաքրքիր կազմակերպիչ և ասեմ ձեզ, բնականաբար, երբ ես նշանակվեցի թատրոնի ժամանակավոր պաշտոնակատար պարոնի Գիտխանյանից հետո, այն մարդիկ, ովքեր գալիս էին և ասում էին, մենք Յուրայի հետ սենց պայմանավորվածություն ունենք կամ եւ այլն, ես բոլորին ասում էի, ես հարգում եմ Յուրայի խոսքը, Յուրայի կարծիքը և Յուրայի խոսքը ինձ համար օրենք է։ Այդպես որ այն բոլոր ծրագրերը, որոնք նախատեսվել էին, բնականաբար, գիտեք ինչ, երևի թատրոնը դա և կյանքը նույնպես մեկը մյուսից բխող փաստեր են, մեկը մյուսից բխող իրադարձություններ են և մենք բոլորս պարտավոր ենք զարգացնել և ավելի հետաքրքիր դարձնել, ես չեմ ասում, որ այն ինչ որ կար առաջներում դա վատ էր, ես չէ, ամենևին, ուղղակի մենք բոլորս պարտավոր ենք զարգացնել և տանել այն գիծը, որը կա և որը այս պահին թատրոնի համար շատ կարևոր է և անփոխարինելի։ Այդ գիծը Ալեքսանդր Գրիգորյանի թողած այն հետքն է, որ իր թողած ոճը պիտի շարունակեք, թե արդեն նորամուծություն։ Գիտեք ինչ, Ալեքսան Սամսոնիչն էլ ինք հայ տեսակ մարդ էր, որ նույնիսկ փորձերի ժամանակ և վերաբեմադրելուց տարբեր ներկայացումներ, նա նուրովի էր, ավելի նոր ոճով էր, նոր ձևով էր մոտենում և նա շատ ժամանակակից անձնավորություն էր և ժամանակի մեջ նա էլ էր զարգանում, այդպես որ կյանքը տեղում չի դոփում և մենք առաջ ենք գնում և բնականաբար ես կարծում եմ Ալեքսան Սամսոնիչը գոհ կլիներ և կլինի այն իրադարձություններից, որոնք տեղի են ունենում ռուսական թատրոնում։ Տիկին Մարիաննա, վերջին 6 ամիսների ընթացքում թատրոնը ներսից ճանաչեցիք արդեն, խնդիրներով հանդերձ, այ հիմա կարևոր խնդիրները որոնք են ռուսական թատրոնում։ Գիտեք ինչ, ես չեմ կարող ասել, որ ես միայն այս 6 ամսվա ընթացքում ճանաչեցի թատրոնը, որովհետև այդ թատրոնը իմ, կարող եմ ասել, մանկության թատրոնն է, որ ես փոքր երեխայի
մայրս աշխատում էր այդ թատրոնում որպես գրական մասի վարիչ եւ նույնիսկ հիմական թատրոնում մարդիկ որոնք հիշում են ինձ փոքր երեխա է դրա համար այդ թատրոնը ինձ համար երևի իմ կյանքի ջերից մեկն է եւ խնդիրներ կան բոլոր տեղերում եւ ես կարծում եմ որ հիմա թատրոնի կարևորագույն խնդիրներից է դա լույսային, ձայնային, տեխնիկական վերազինումն է եւ արդեն ինչ որ քայլեր արվում են որպեսզի այդ վերազինումը լինի եւ հուսով եմ որ դա կլինի Իսկ ինչ նշաձող եք դրել ձեր առջև, որ պիտի այս ընթացքում իրականություն դարձնեք, թատրոնը որտեղ միջև պիտի հասցնեք? Ամպերից վեր։ Դե եթե հաշվի առնենք, որ հուլիս ամսից, այսինքն հոկտեմբերից մինչև դեկտեմբեր բեմադրվեց 5 առաջնախաղ, եղավ 5 պրեմիերա, դա այդ նշաձողը մի քիչ իհարկե շատ էքստրեմալ է, որովհետև թատրոնը անցյալ տարվա ընթացքում կորցրեց առաջատար դերասաններին, գիտեք Ֆրեդ Դավթյանը դուրս եկավ թատրոնից եւ նա արդեն դերասան չի թատրոնում, միգուցե մի օր Ֆրեդ Դավթյանն էլ կվերադառնա, հուլիս ամսին մեր Սերգեյ Մաղալյանը գնաց կյանքից հեռացավ այդպես որ խաղացանկային ներկայացումները շատ քիչ էին թատրոնում եւ դա անհրաժեշտություն էր որպեսզի այդ ներկայացումների տեղը լինեն նոր պրեմիերաներ եւ ինձ թվում է թատրոնը կարողացավ այդ խնդրից դուրս գալ Տեսեք, թատրոնների տնորենները միշտ ասում են, որ այս գանձապետարանները, այսպես ասած, կապում են տնորենների, ընդհանրապես թատրոնների ձեռքը, բայց այս ընթացքում ձեզ հաջողվեց սամսվա ընթացքում մի քանի ներկայացում, այլ ինչպես կարող ենք Այո, գանձապետարանից եկեք չխոսենք, որովհետև դա շատ ցավոտ հարց է, բայց այսօր համարյա տոն է, նոր տարին նոր է սկսվել, բոլորի շնորհավորում եմ եւ տա Աստված, որ այս տարին լինի բոլորիս մեր ազգի համար երջանիկ, առողջ, խաղաղ եւ ուրախ տարի եւ թեթեւ։ Պես որ եկեք բարդ թեմաներից ավելի լավը չխոսենք տոնական օրերին։ Իսկ ներկայացումներ առաջիկայում ինչ պլաններ կան։ Գիտեք ինչ, ես նախ ուզում եմ ասել, որ դա շատ հետաքրքիր էր, որ նոր տարվա օրերին իրոք դա մի քիչ անսպասելի էր նույնիսկ ինձ համար մենք խաղացինք ներկայացումներ եւ ամսի 2-ին, 4-ին, 7-ին ճիշտ է փոքր դահլիճում բայց դահլիճները լեփլեցուն էին եւ այդ իսկ պատճառով արդեն թատրոնը նախաձեռնում է մեծացնել փոքր դահլիճը եւ ես կարծում եմ դա կհաջողվի թատրոնին եւ մենք ձեզ կհրավիրենք փոքր բեմի փոքր դահլիճի բացմանը։ Ինչ վերաբերում է, գիտեք ինչ, դա նաև գեղարվեստական ղեկավարի ինչու՞ չէ առաքելությունն է։ Եվ այդպես որ ես կարծում եմ, որ մոտ ժամանակներս մենք 20 փետրվարի 28-ին, 29-ին մենք ունենք պրեմիերա, էլի եւս մի պրեմիերա, դա Քաչնազարն է, որը բեմադրում է թատրոնի գեղարվեստական ղեկավարը Կարեն Ներսեսյանը, եւ ես կարծում եմ այս 20 օրվա ընթացքում, 1 ամսվա ընթացքում մենք կունենանք նոր անուններ, նոր ծրագրեր եւ բնականաբար ձեզ հետ անպայման կկիսվենք։ Տիկին Մարիանա, այսինքն այն խոսակցությունները, որ այս մեկ տարվա ընթացքում շրջանառվում են, որ հնարավոր է այս ամենն արվում է ռուսական թատրոնը փակելու մասին։ Բայց ով էր խոսում։ Կներեք, ով էր խոսում։ Շրջանառվում էր նաև այդ խոսակցությունները եւ մամուլում եւ հանրության շրջանում։ Այսինքն հիմա կարող ենք հստակ ասել, որ ռուսական թատրոնն ունի իր ճանապարհը դեռ անցնելու։ Բնականաբար, որովհետեւ ռուս թատրոնը ընդհանրապես դա մեծ բրենդ է, դա աշխարհի լավագույն թատրոններից է եւ ինձ թվում է այն, որ Հայաստանում մեր հանդիսատեսը ոչ միայն ռուսալեզու հանդիսատեսը կարողանում է շփվել այդ մշակույթի հետ, ինձ թվում է դա շատ կարեւոր է եւ ինչու՞ չէ, դա այն օրինակ ձեզ բերեմ Անյեգինի, մենք ունեցանք վերջերս պրեմիերա Եվգենի Անյեգին եւ մեր
դահլիճում ներկային գտնվում Սիրիայից մեր սիրահայր ընտանիք, Սիրիայից եկած ընտանիք, որոնք ռուսերեն գրեթե բացի բարիօր, բարև ձեզ, здравствуйте, до свидания, спасибо, ոչ մի բան չգիտեին, բայց իրենք գիտեին Պուշկին։ Եվ իրենց համար դա շատ հետաքրքիր էր դիտել այդ ներկայացումը։ Եվ ես կարծում եմ, մենք պիտի թատրոնը հիմա պիտի գրավի այն երիտասարդներին, որոնք ապրում են Հայաստանում, որոնք միգուցե լսել են Պուշկին ոչ միայն փողոց, այլ նաև հեղինակ, միգուցե չգիտեն, թե Եվգենի Անյեգինը ով է, բայց կիմանան։ Եվ դա ինձ թվում է դա էլ նաև թատրոնի առաքելություններից մեկն է։ Այսինքն սպասենք, որ տարին ռուսական թատրոնի համար կլինի ավելի ակտիվ, ավելի գործնական։ Իհարկե, մեզ սպասում է, թե թատրոնին սպասում է լույսային և, ինչպես ես նշեցի, արդեն լույսային և ձայնային վերազինում թատրոնի։ Այսինքն արդեն հստակ պայմանավորվածություն կա իրագործելու, թե կարիքը կա պարզապես դեռ։ Չէ, արդեն ասեմ ձեզ, մենք արդեն թղթաբանության մեջ ենք այն կազմակերպությունների հետ, որոնք կաջակցեն մեզ, այդպես որ ես հույս ունեմ, որ արդեն Աշնանը, թատրոնը կլինի նոր լույսային և ձայնային տեխնիկայով։ Տիկին Մարիաննա, նաև անդրադառնանք ձեր դերասանական կարիերային, հա, այսպես ասած կարող ենք ասել, որ ռուսական թատրոնը խլեց դերասանուհի Մարիաննա Մխիթարյանին, թե Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում շարունակում եք։ Ես իհարկե շարունակում եմ աշխատել Սունդուկյանի ազգային թատրոնում, դա ինձ համար հարազատ, նույնպես հարազատ վայր է, եւ ասեմ ձեզ, որպես դերասանուհի ես ստացա վերջերս երկու առաջարկ անկախ նախագծերում, շեշտում եմ, և ես կարծում եմ, որ դա էլ անպայման կլինի։ Ֆիլմերի առումով առաջարկ։ Ոչ ֆիլմերի, թատերական նախագծերի։ Այո։ Իսկ արմանորեն գործերն ինչպես են ընթանում, մի քանի ամսից արդեն… Այո, ապրիլի 29-ից մայիսի 3-ը կմեկնարկի արդեն 18-րդ արմանո միջազգային թատերական փառատոնը, և բնականաբար մենք ունենանք և միջազգային ծրագիր, և մեր դերասանները շատ հետաքրքիր ներկայացումներ են պատրաստում, բնականաբար մենք ունենանք հյուրեր, և այդպես որ ծրագիրը ինձ թվում է նույնպես շատ հետաքրքիր կլինի։ Այսինքն դեռ որևէ փակագծեր չի փակվում, թե դեռ ժամանակ կա։ Ասեմ, ժամանակ ես հույս ունեմ, աստված առաջ։ Գիտեք, փառատոնի մասին ես սիրում եմ խոսել անցյալով, որովհետև ամեն ինչ հնարավոր է, բայց առայժմ մենք հայտեր ունենք Ճապոնիայից։ Այս տարի մենք, գիտեք ինչ, համատեղ նախագծեր, օրինակ Ճապոնիա, Միացյալ Նահանգներ, Իսպանիա, այդ տեսակ Ուկրաինա, Լիտվա, Լեհաստան, Հայաստան, և այդ միջազգային լեզուն ավելի ընդլայնված, և մի նախագիծ, որի մեջ ընդգրկվում են տարբեր մտայնությունների և տարբեր հոգեկան ապրումներով մտածող և ապրող և շնչող մարդիկ, ինձ թվում է էլ ավելի հետաքրքիր կլինի մեր հանդիսատեսին։ Ռուսաստանից կունենանք, Վրաստանից, և էլի դեռ դեդլայնը փետրվարի 1-ին է, այդպես որ վերջնական դեռ կազմված չի ցուցակը։ Եթե ամփոփելու լինենք զրույցը, կրկին անդրադառնանք ռուսական թատրոնին, առաջիկայում հենց որ ներկայացումն է, որ հանդիսատես մոտ ժամանակներս կտեսնի։ Փետրվարի 28-ին, 29-ին կլինի պրեմիերան, առաջնախաղը Քաչնազարը, դա ինչ վերաբերվում է փետրվար ամսին, իսկ հունվարին մենք նույնպես կունենանք ամսի 17-ին փոքր բեմում Փղերի երկար ճանապարհը, ներկայացումը 18-ին Խառը զգացմունքներ, 19-ին Եվգենի Անյեգին, և այսպես շարունակ հետևեք մեր աֆիշին և կտեսնեք հետաքրքիր ներկայացումներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր ռուսական դրամատիկական թատրոնի տնօրեն Մարիաննա Մխիթարյանը։
մենք սիրում ենք այս գարեջուրը։